Առաջին դատախազը իրականությանը չի համապատասխանում և ես որևէ այդ հողամասերը վաճառվել են միայն ու միայն նպատակով ավարտին հասցնելու պաշտպանության նախարարության վարչական համալիրը։ Ես կարծում եմ, ոչ քննիչներին, ոչ դատախազներին չի հետաքրքրել, թե պաշտպանության նախարարությունը որտեղ է տեղակայված, արդյոք այդ պայմանները հարմարավետ են, անվտանգ են։ Եթե իրենց նեղություն տային, այդ ուղղությամբ մի քիչ գնային, կհասկանային իմ դրդապատճառները։ Ես որտեղ եղել եմ, որտեղ ծառայել եմ այս երկրում, մշտապես աշխատել եմ առավելագույնը անել աշխատակիցների աշխատանքային պայմանների բարելավման և այդպես էլ վարվել եմ պաշտպանության նախարարությունում։ Եթե ես ունենայի հանցավոր մտքում կամ ինչպես խոսում են, ռմբակային, ռազմական շատեր, ամբողջը կվաճառեի։ Բա ինչու՞ չենք վաճառում։ Մեկը իրան հարց Մեզ հատկացված հողամասի, եթե չեմ սխալվում, այսօր է, մինչև այսօր կա։ Մենք, եթե տենց է, ինչու՞ չենք ամբողջը վաճառում։ Եթե շուկայական արժեքները այդպիսին էին, բա որպես դատախազություն դուք հազարավոր գործեր պետք է հարուցեիք այդ ժամանակահատվածում, այդ գնով վաճառված պետական հողամասերի մասով, որտեղ մենք վարվել ենք շատ պարզ, ով ցանկացել է, փորձարկել ենք մոտարկել շուկայական արժեքին, այդ գովազդողների արժեքները։ Այդպես էլ վարվել ենք։ Իսկ ես մեկին նա դարձրել, մեկին նա դարձրել, դրանք, ինչ ասեմ, լավ մոտեցում չի։ Եվ վերջին, այսպես ասեմ, արգումենտը, հարգելի դատարան, եթե դուք ուշադրություն դարձնեիք, սկզբնական սկսած, այդ ամբողջը դատախազությունը փորձում էր վերագրել եղածին։ Եվ դատախազը ելույթ ուներ, պատահական չէ, որ այնտեղից ասեցի եղածի հարակից տարածք, եղածի հարակից տարածք։ Այդ տարածքները ունեն կոնկրետ հասցե, Իսակ պողոտա։ Ես շատ լավ գիտեմ, ու դատախազն էլ թող իմանա, կարծում եմ ինքն էլ թող իմանա, որ կառավարության երկրորդ որոշումը մասին այդպես էլ գրված է քաղաքապետարանի նաև Եռաբլուր կոչվող տարածքից։ Այդ հատվածից ինչ որ մեկը։ Բայց մեզ հատկացվել է Իսակ պողոտայի հարակից տարածքը։ Այդպես է։ Ինչ վերաբերում է երկրորդ դատախազի ասածին, ֆանտաստիկ բաներ է ասում, ենթադրություններ, ես երբեք ոչ Սիլվա Համբարձումյանին եմ տեսել, ոչ հետ զրուցել եմ, ոչ որևէ միջնորդի միջոցով կապ եմ հաստատել։ Եթե չեմ սխալվում, երբ որ ներքին գործերի նախարար էի, այն ժամանակ քննչական վարչությունը եւս գտնվում էր ներքին գործերի նախարարության կազմում, այդ ժամանակ այդ Սիլվա Համբարձումյան կոչվածի հանդեպ կարծեմ քրեական գործ է։ Ուրիշ որևէ առնչություն հետ չեմ ունեցել։ Եվ կարծում եմ, որ 2007-8 թվականին Հայաստանի քաղաքական իրականությանը շատ թե քիչ ծանոթ մեկը, որ լսեր դատախազի ասածը, իբր Վարդան Օսկանյանից է պայմանավորվել է, երևի ծիծաղից կարող է ուշաթափվի։ Չէր կարող այդ ժամանակ այդպիսի հարաբերություններ լինել։ Եվ ո՞նց եք պատկերացնում, մեկը գալիս է, Սիլվային ասում, ես Սերժ Սարգսյանի ներկայացուցիչն եմ և միլիոնները տվեք ինձ։ Ավելի աբսուրդ բան կարելի է մտածել։ Այսքան, շնորհակալ։